Այս շենքում ապրել է բանաստեղծ Լյուդվիգ Դուրյանը։ Նրա աշխատասենյակը հիմա խանութ են դարձրել, ընտանիքի ապրուստը ապահովելու համար։ Վերջերս խանութի գործերը լավ չեն, ամեն ինչ թանկացել է, միսը, կարակը, սիգարետը, պանիրը, երշիկ ու պանիր փոքր այս խանութն էլ չի բերում, գնորդ չկա։ Դա խոզը լինի, թե տավարի միսն է, էլի բավականին թանկ է։ Չեմ անում, սրա վերջը ինչ է կատարվում, չեմ հասկանում։ Մեկ ամիս առաջ տավարի միսը երևանյան խանութներում կարելի էր գնել միջինը 2500 դրամով, հիմա արդեն մոտ 2700-ից 2900 դրամ է։ Իսկ էլ պետք չարա ուրիշ խանութ գնացի, տեսա, որ չէ նույնն է։ Միսն էլ շատ թանկ է, գիտեք, անհասանելի է։ Կարագի թանկացումը կայծակնային է եղել։ Այսօր առավոտյան մատակարարները Երևանի կենտրոնի որոշ խանութներին կարագը 1000 դրամով ավելի թանկ են տվել։ Արտասահմանյան, ֆիննական, նորզելանդական, ֆրանսիական կարագի 1 կիլոգրամն այս խանութում դեռ 3 վաճառվում էր 4100 դրամով, իսկ այսօր արդեն 5500 դրամով է վաճառվում։ Ամենամատչելի Մարիանա տեղական կարագի տուփի գինը 500 դրամից հասել է մինչև 800 դրամ։ 20-30 դրամով թանկացել է նաև կատնամթերքը, պանիրը, բենզինը։ Անգամ շաքարը, որ գովացին, որ 350 է, էլի բարձր, ավելի քան 350 է, այդ արդեն գովալու բան չէ, էլ է։ Սարսափելի է, այն ինչ որ վերջի քանի ամսվա մեջ, բայց ում վեճնա։ Ով որ սենց ունի, նա թքած ունի ժողովրդի վրա։ Նոր Զելանդական կարագի միջազգային գնաճը կազմել է 113%, հայտնում են տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովից։ Հանձնաժողովը դիտարկել է հենց Նոր Զելանդիայից բերված կարագը, քանի որ այստեղից է ներմուծվում մեր շուկայում վաճառվող կարագի մեծ մասը։ 2016 թվականի հուլիսից 1 տոննայի վաճառքի գինը կազմել է $2758, իսկ 2017 թվականի հուլիս ամսին այն կազմել է $5890, այսինքն թանկացել է 113%-ով։ Մանրածախ վաճառքի գները ըստ հանձնաժողովի 2016 թվականի օգոստոս-սեպտեմբեր ամիսների համեմատ աճել են շուրջ 38%-ով։ Մսի շուկան հանձնաժողովը չի ուսումնասիրել, քանի որ այստեղ գերիշխող դիրք ունեցողներ չկան, իսկ բենզինի գներով զբաղվում է անցյալ շաբաթվանից և դեռ չի ավարտել ուսումնասիրությունները։ Դրանք սպառողին ոչինչ չեն տալիս։ Մինչև ուր, ահա գլխավոր հարցը. Ինչ աշխատանք կա, որ այդ ծնունդը դուք թանկացնում եք։ Մարդիկ չեն կարում ապրել։ Ազգանուշ Մայրիկը Լճաշեն գյուղից եկել է Երևան, որ տնեցիներին օգնի, բայց վաստակածը սնունդի և տան վարձի է տալիս։ Ես ընդհանրապես չափատն եմ առել, 4000 դրամով խոզի միս եմ առել։ Ինչի համար ես 4000 դրամով միս առնեմ, ես այդքան աշխատավարձ եմ ստանում, որ ես այդքան տամ միս։ Երևանցի Վեներան նրան և մյուսներին խորհուրդ է տալիս բուսակեր դառնալ, հրաժարվել մսից։ Չհալվող ճարպերը, դրանք հենց ուրուցկի բուն է։ Բայց կարագից լրիվ հրաժարվել չի կարող, ամիսը ընդամենը 100 գրամ է գնում։ Որ գոնե ասենք անուն ելնի, թե առել եմ, կարագ եմ կերել։ Թանկացումների պաշտոնական բացատրություններից հետևում է, որ դրանք մոնոպոլ երևույթներով չեն պայմանավորված։ Ինչպես միշտ մեղավոր են միջազգային գները, որոնց ազդեցությունը Հայաստանում նկատելի է լինում միայն թանկացումներով և գրեթե երբեք հակառակը։